thank you սիրելու ընդուն ներ մոդեցացի 30 հազարան բողոքությունների համար նախատեսված հարակվեի տվականը դեկտեմբեր 6-ը հայաստանի դնեզական ընդային ցանկը արտակղտի հոսկերը բարեհոգեբանական վիճակը արտարության ու հավասարության կամ անարտարության եւ անհավասարության դկպած երեւիթները կմղեն մեզ հաստադելու դե երկիրը կարիգոնի արմատական բողոքություններով Տեղներ վեցին գ առաջարկվի կվի արգել այո կամ ոչ նոր համանադրությամբ ու հարց դի ցակի բայց ինչու հավադալ որ նոր համանադրությունը բարիկ է հայաստանի համար կամ ավելի ճիշտ որ նոր համանադրությունը դիրարելի բարիկ է հայաստանի համար ահա այս նոր համանադրության նախագծի մասին է որ <body> զրուցենք Փարիզ գտնվող Հույտա բյուրոյի քաղաքական ներկայացուցիչ եւ աշկայային ժողովի Hoytakhon pactoutyan ricavar Armen Rustamyan-i het, bari ECAPFM, esem vor ais artsanakrutyun ete igunena 19 noyemberin yev aveli ush geherartsakvi mer ungutchna Rustratyan gantsvi yev osksin karten khosil ais nor samanatrutyan masin. 90-ik tovakanis samanatrutyun e shat qaravor er, vor ete ev oskiz pilitener, nor Beirutyam-a, nor medatsogutyam-a, nor aispes portsi mer Հայկական յանքեն նեւս Հայաստանը բյուրգ հայ ժողովուրդ հայ ազգ եւ այս համանատրությունը կուկա բարելավելու ցանկությամբ որովհետեւ ፓստորեն նախորդ երկու համանատրությունները կամ համանատրություն իր քոպոխություներով դեռ չի հասած այն վիճակին որ առնվազն ցեզի համար որբես դաշնակցություն պետք է որբես ի ղեկավարվի այս պետությունը որբես Արքավաճ Գիャնկ Աբահովի, Արտարություն Աբահովի այս ժողովրդի համար։ Առաջին հարցը. ինչու՞ դաշնակցությունը այսօր անբայման գոզայս բողոքությունները դեր ունենան։ Ներկա դունենալով որ երկրի մեջ կան այնպիսի քաղաքական գործընտացներ, այնպիսի, ինչպես ցսվի Հայաստան պրակտիկա, որ առանց համանդրության իևս կարելի է շատ բամփոխել։ Եթե քաղաքական կամ կգա ամբողջ ընթերը հենց այնտեղ է որ մեր քաղաքացիների գիտակցության մեջ միայն այն տեսակետն են ամրագրել որ բավական երկհական կամք լինի եւ ամեն ինչ երկում կարող է շատ լավ ընթաց կունենալ եւ մանավանդ դա ասում են նրանք ովքեր ուզում են ոչ ասել այս փոփոխություններին պահպանելով իսանախագահական այն համակարգը որը հայաստանում գործել է ական եթե մենք վերենք լցում թե ինչպես հայաստանում առաջացան այս խնդիրները, որոնք այսօր գույություն ունեն, որի հետ կապված անդիմադիր դաշտում օրինակ բոլորը համաձայն են, որ շատ դուրս խնդիրներ կան սոցիալ տնտեսական առումով կուտակված, որ ճգնաժամային վիճակ են առաջացրել։ Մենք էլ ենք նույնն ասում, իսկապես այդ խնդիրները շատ urgent են հայաստանում, որ գույություն ունեն, բայց արդյոք դրա հետ կապ չունի համակարգը։ Արդյոք միայն մարդկանց փոփոխություններով կարելի է ենթադրել, որ երկում կարող է իրավիճակ փոխվել։ Մանավանդ երբ որ մենք իսկապես այդ նույն համակարգը պահպանելով երեք նախագահենք փոխել, երեք անձ են եկել, իրարից տարբերվում, ի դեպ, ամեն մեկն էլ յուրովի, սակայն մենք այս խնդիրները այդու ամենայնիվ պահպանել ենք եւ այդ խնդիրները կուտակվել են, ոչ թե լուծվել են։ Եվ ամենից իհարկե իր ոչին համապատասխան որոշ տարբերություններ արձանագրել է, բայց ակնհայտ է, որ այդ երեք նախագահների ժամանակել, եթե ասեմ նվազագույն թվերով 50%-ից ոչ pakas, 50%-ից ոչ pakas, եթե ոչ շատ ավել, միշտ դժգոհություն է եղել Օրվա իշխանությունների նկատմամբ։ Եվ սա պատահական չի, որովհետև մեր խորին համոզմամբ այնինչ որ տեղ ունեցավ Հայաստանում, սկսած դեռևս 91 թվականից երբ որ նախագահի պաշտոնը հիմնվեց եւ այդ նախագահի պաշտոնը ցորցում էր առանց համանաձնության սա ինքն է նա մերաբար ելեց իշխանության յուրացման հնարավորությունների մեծացման Հայաստանում եւ այն յուրացումը որ արդեն 91-ից 95 տարիներին մյուսնիկ թվերին նկատվել էր դա ամրագրվեց համանաձնությամբ ծուտ է որ ասում են որ 95 թվականին Հայաստանը ողջեկտրել էր քիսանախագահական համանդրություն հարիջ ֆրանսիական տարբերակին եթե մենք բա ֆրանսիայում ենք խոսում ենք ֆրանսիացիները շատապ գիտեն որ այնինչ որ Հայաստանում գործունե է որպես քիսանախագահական համագարկ նմանություններ ունի քիսանախագահական համագարկին որ ունի ֆրանսիան բայց բազմաթիվ են այն տարբերությունները որոնք ուղղակի անտեսված են եւ ըստ էութի տերծված է միայն այն մասերը համանացության Ֆրանսիայի եւ նաեւ մյուս այլ տեղերից որտեղ նախագահի իշխանությունը ուժեղացվել ամբողջությամբ մեկի ձեռքում է կուտակվել իշխանությունը եւ մենք այդ պահից սկսած հրճակելով մարդու իրավունքներ, մարդու իրավունքների ազատություն Տարբեր կարևոր խնդիրներ, որոնք իսկապես անհրաժեշտ է երկում ունենալ, դրա համապատասխան մեխանիզմներ, եղանակներ, ինչպես անել, որ դա կյանքի կոչվի, իրականացվի չենք ստեղծել։ Աստեղյուստ մենք խախտել ենք հիմնական օրենքը, եթե ասած, համանդրական կարգի, որ բոլոր համակարգերում դապտի գործեր ամեն պարագայում իշխանությունների տարանջատում, իշխանությունների բաժանում որը նպատակը շատ հստակ է որ մարդը եթե չի կարողանում իր իրավունքները պաշտպանել օրենzdիր իշխանության միջոցով դա փորձանել գործադրով եթե դրանով էլ չի կարողանում կատարել դատականով իրականացնել այսինքն զուգահեռ ունենա երեք հնարավորություն իր իրավունքները պաշտպանելու եթե դու տանում ես այդ բոլորը մեկի տակ մենքն է որ տնորինում է այդ 3 ճյուղերը իսկ Հայաստանի համակարգից այդ դիսիներ վերանում է այդ 3 կենտրոնացան հնարավորությունը եւ ամեն ինչ որոշողը դառնում է մեկ մարդ նախագահը Ա, այս ģեր կենտրոնացումը ավաղ թե ուշ բերելու էր այս լճացմանը որը մեր կարծիքով համակարգային ճգնաժամ է Հայաստանում եւ այս համակարգային ճգնաժամից եթե մենք չազատվենք Մարդկանց փոփոխությունը եթե տեղ ունենա այս համակարգով գա 4-րդ նախագահը ոչ մի նոր բան չի տեղ ունենալու նույն դժգոհությունները պահպանվելու են որտեղ չկա որևէ շանս մտածելու որ այդ մարդը որ գալու է այսինքն չկան մեխանիզմներ որ իրեն ստիպեն որ այդ բանը կատարի իօկուտ ժողովրդի հասարակության բարի կամքի դրսևորումով հա հա տոմ ճարցը այդտեղ ժողովրդ այսօր կասկածող իսկապես հավատքի խնդիր կա դե համանատրության փոփոխության նունից կա թե համանատրության տեքստեր այնքան ամուր լան ի վերջո կա զորավոր անդադականություն լա ան վարչապետ այն եւ եթե հերինագություն է, է երկրի մեջ այն միسی մանով ստեղծե այն մի씨 լծակներ երկրի մեջ ունենա որ ի վերջո կարողանա համանաթությունը խորտել համանոทรական դադարանի արչի այս վես энерգետիկ խնդիրները որ համանոทรական դադարանը եւս չնտունի հակահամանոทรական որոշ եւ երևույթներ եւ այս պիսով 10-15 տարի առաջ երթան։ Այսինքն ամբողջ խնդիրներն է որ մի հոգու հետ կապենք մեր ճակատագիրը։ Սա է ամբողջ հարցը, ես լասում եմ դա ձախողված Ճանապարը փակուղի տանող ճանապար է, որտեղ մենք դա տեսել ենք, ասեմ, 3 հոգի փոխել են։ Դավ ինչով է այս նոր համալսարանը։ Հիմա իրանք ինչ ու մինչև հիմա, մինչև հիմա այդ բոլորը, որ ասում են, ոչ հասողների մեջ հիմնական նրանք են, որոնք այդ նախագահական համակարգի կողմ են ելել եւ առաջի երկու նախագահների, ասենք, համախողներն են հիմնականում։ Բայց ինչի՞ մինչև հիմա իրանք այդ հզոր լծակները չեն օգտագործել, որովհետեւ երկրում հարցերը լուծվեին եթե տասը օր առաջ գնանք ավելի լուծված էին եւ այդ խնդիրները գոյություն չունեին, ել ավելի հետ գնանք այդ խնդիրները գոյություն չունեին։ Ոճ ամբողջ հարցը այն են, ցույց է ին որ այդ համակարգը ելել են, որ չեզոքացվել են քաղաքական ուժերը, քաղաքական մրցակցությունը Հայաստանում վերացել է, որովհետեւ անձի առանց հետ կապված է եղել ամեն ինչ, անձն է ամեն ինչ որոշել, իսկ փոքր երկրի համար ինչպեսին Հայաստանն է հավաքարարի նշանակումից ոչ թե նախարարի նշանակումը որոշում է Մեկմարտ։ Եվ այս վիճակը բնականաբար ինքն իրան বেরում է ներել, որ 1 անձի հետ նույնանում է իշխանությունը, իսկ որից հետո այդ նույնացումը বেরում է նաև յուրացումը։ Հիմա դու 100 տեղ գրի, որ իշխանության յուրացումը հանցագործություն է։ Բայց եթե քո համակարգը Ինչն ինձն վերում է նրան, որ այդ նույնացումը թույլ է տալիս։ Նույնացումից դեպի յուրացում մեկ քայլ է։ Լավ։ Էսը կատարվել միշտ Հայաստանում։ Հիմա նոր համանաթությունը ինչ փորձություն պետք է ները, որպեսզի այս բոլորին համար ընդուններից ըսածները բոլորը ընդունին այսօր։ Մենք ենք լուծումն ասում ենք, այդ լուծումը մենք չենք հորինել, եւ այդ լուծումը ամբողջ աշխարհում փորձարկված լուծում է, անցնել խորթարանական համակարգի։ Հենց էս է հարցը որովհետև նախ են ինչ որ Հայաստանում է եղել է այդ կիսանախագահականը դասական առումով կիսանախագահական համագործակցի եղել, աղավաղված, ģեր կենտրոնացված իշխանությամբ համագործք է եղել, որ ասում են, այո, երկու համագործակցելներ տարբեր տեղերում դրական արդյունք տվել են, այո, տվել են, բայց Հայաստանում, քանի որ դաղավաղված դա է եղել այդ կիսանախագահական համագործքը, ինքնին արդեն ելել է նրան, որ մենք կուտակել ենք հարցեր եւ հանձնարարված է եղել իշխանությունը իշխանությունը պետք է ապակենտրոնացվի ģեր կենտրոնացված իշխանությունը պետք է ապակենտրոնացնել լինի մի քանի գլուխ իշխանության մեջ որոնք իրար նկատմամբ վերահսկողություն հակակշռում եւ զսպում իրականացնեն որը պիսի հենց այդ նույն բանը որ ասում եմ երեք ճյուղերի տառանջատումը տեղի ունենա որ մարդը իր իրավունքները կարողանա որես դիրով գործադիտով եւ դատակարնով յիդը լրացնելով ինչ իրաւունքները կարողանա պաշտպանել Արմեն Ռուստանյան մենք բարձrawValue ենք այսօր փացատրել եթե պետք <coughs> է բնակրի մեջ մտնեն և ասել ահա վասիկ որտեղ է լոզում այսինքն մենք էլ որ խոսենք խորտանար գան վարչակարգի անցնելու մասին սա դեսական հասկացողությունից շատ շատ երու համար դեև շատերը ընդունած են որ ավելի լավ է ընդունել բայց մտնենք ու փացատրենք Ինչու՞ այս 220 հոդվածը չեմ ուզում բացատրեմ, բայց հիմնական փոփոխությունը ի՞նչ <retirement> ենչ, մա, է հետ... ու ընչ, ու տեղ ունենում, շատ հստակ է։ Այսինքն, մենք նախ չենք ունենալու մի պաշտոնյա, որը կունենա նույն լեզուությունները, անսահման, որ ունի այսօր նախագահը։ Չի լինելու մի պաշտոնյա, որ ունենալով այդ ամբողջ հսկայական լեզուությունները, նաև 5 գտարի որևէ պատասխանատու տանջվելու հաշվետվություն ընդարձվելու հրամայական չունի առաջը նա ուղակի ընտրվում է գերլեազորություններով 5 տարի հետո միայն կարող ես նրան վերընտրել կամ չընտրել հիմա քանի որ նաև ամեն ինչ արվել է որpիսի ինտրական համակարգը +V Հայաստանում եւ ընտրությունների միջոցով Հայաստանում երբեք իշխանություն չի փոխվել որտեղ հենց այս համակարգն է վերում դրան որտեղ հաղթողը ստանում է ամեն ինչ Հայաստանում այս պարագայով որտեղ կա նախագահ որը մեկն է լինելու եւ ամբողջ իշխանությունը իրենն է լինելու Ընդ նացած բոլոր տեխնացուները ཐողնային տեսնեն Հայաստանի պատմությունը։ Եղել են մարտիք, որ բավականին լուրջ ցայններ են հավաքել։ Բայց եթե դու մի ցայնով էլ pakas հավաքես հաղթողից, դու այդ ամբողջ քո ունեցած քաղաքական ռեսուրսը զրոյացնում ես հաջորդ պահին, որտեղ մի հոկի է ընտրվում, ամբողջ իշխանությունը գնում է նրան։ Մենք սա փոխում ենք, որ չունենա հաղթողը, ամեն ինչ, պարտվողը ոչինչ, այս վիճակից ազատվի երկիրը նրանք ովքեր որ խորթանական համակարգը գիտեն, գիտեն որ ովքեր որ հաղթարում են արկելա պատնեշը, օրինակ 5% արկելա պատնեշ, չնայած նրանք որ չեն հաջողել առաջի տեղը գravelու, բայց ունենում են հնարավորություն ներկայացված լինել ազգային ժողովում։ Մեկ։ Այսինքն ազգային ժողովում իրենց հնարավոր տեղը իշխանությունների վրա ազդելու պետության մեջ դերակատարություն ունենալու արձանագրում են։ Սա մեկ, երկրորդ։ Մենք ամեն ինչ արել ենք, որպեսի փոկրամասնությունը քաղաքական իշխանության հետ միասին մեկ միասնական համակարգի մասեր դառնան այսինքն մենք բոլոր հիմնական օրենքները որոնք օրգանական բնույթ ունեցող օրենքներ են գլխավոր օրենքներ են բոլոր վերահսկման հնարավորություն ունեցող պաշտոնյաները ընդترվում են ինչպես ի քեն օրինակ դատախազը գլխավոր օրինակի համար կենտրոնական բանկի ղեկավարը վերահսկիչ պալատը ամբողջությամբ կենտրոնական ընդտրական հաշնաժողովը ամբողջությամբ Մարդու իրավունքների պաշտպանը եւալ եւալը նրանք բոլորը ընտրվում են 3/5-րդի մեծամասնությամբ այսինքն 60% ավել պետք է ունենա մեծամասնությունը որ հաշվի չնստի փոքրամասնության հետ իսկ Հայաստանում երբ որ նայեն համամասնական ընտրակարգը կտեսնեն որ համամասնական ընտրակարգով երբեք նույն իշխող ուժը հանապետական գործընթացի առաջ միուս ուժերը 50% -ից ավել մեծամասնություն երբեք չեն ունեցել։ Ինչու չեն ունեցել, որովհետև միշտ մեծամասնական օկնելը որը որտե նրանք ունենան մեծամասնություն մեծամասնականի շնորհիվ մեծամասնականը 131 խորտարանի անդամի մեջ այդ թիվը 41 հոգին մեծամասնական է 41 հոգին մեծամասնական է եւ եթե ասենք հանենք փիրո պատկերացնենք եւ լիներ 100% մեծամասնական 50 հոգի պետք է 90-ի մեջ նայենք չէն որովհետեւ 90-ն է համամասնականը այդ 90-ի մեջ հանրապետական այսօր փոկրամասնություն է Չունի 45-ից ավել պատգամավոր։ Իսկ այս մասնականին հավտեն այмарտիկ, որոնք հիմնականի Իս, մեջ ունին դիտական ամբողջությամբ ունեն աճակցություն իշխանության, նրանք կախված են իշխանություններից եւ բնականաբար ամենջանգն են, որ իշխանության ցանկերը հաղթեն, հաջողեն եւ իրենք էլ անցնում են, լրացնում են այդ պակասը, որը ասենք ցայների առումով համամասնականի ժամանակ ունենում է իշխող քուսակցությունը։ ᱟվելին ասեմ, այսօր այս ես համակարգով, ինտերակարգով, համակ, եթե անգամ 70% օրինակե համար ընդդիմությունը ցայնուն հավաքի 70%, տոքոս, նա ունենում է 63 մանդատ այս համակարգի մեջ, որը փոքրամասնություն է, որովհետեւ 66-տը մեծամասնություն է։ Այսինքն, այնպիսի անհավասար պայմաններ են ստեղծված նույն ընտրություններում հաղթելու հաջողելու համար, որ Իշխանապողական հնարավորություն ըստ էությամ այսպիսի համակարգը բացառում է թույլ չի տալիս։ Եվ այս փոփոխությունները բերելու են նրան, որ նայվ նա ունենanak օրինակի համար գործադիրում ասում են վարչապետական է դառնալու։ Այո, գործադիր իշխանությունը ղեկավարելու է վարչապետը, բայց դա չի կարող փոխարինել նախարարառությունը, որտեղ ծամարությունը դա թույլ չի տալիս։ Երկրորդ Վարչապետը անընդհատ հաշվետվության առիջ է կանգնում ազգային ժողովի առաջ։ Ի տարբերություն նախագահի, որ 5 գետարի կարող է ընդհանրապես արհամարի ազգային ժողովի գույությունը։ Վարչապետը պարտավոր է գալ անընդհատ վստահություն խնդրել ազգային ժողովից, որտեղ դա խորթանական համակարգի իմաստն է։ Նույն մեծամասնությունը, որ եթե անկամ ասում են, «Այ վաղը հանրապետականը նորից գա մեծամասնություն կազմի, ինչ պետք է փոխվի այս համակարգում», շատ բան պետք է փոխվի, որովհետև պատգամավորը մեծամասնականի մեծամասնություն ունեցող մեծամասնության մեջ եղած պատգամավորը հստակ հասկանալու է որ այդ վարչապետը եւ կառավարությունն են իրենցից գախված ոչ թե հակառակը այսօր հակառակն է այսօր ամբողջ գախվացությունը պատգամավորների նույն մեծամասնության մեջ նախագահից այնքան մեծ է Ուրեմն ամեն քվերկության ժամանակ հետեւում են տեսնեն, թե նախագահի ցանկությունը ո՞րն է, որ դրան հակառակ բան չանեն, որտեղ նախագահի ձեռքում են, են կառավարությունից դուրս գտնվող նաև այնպիսի լծակներ, որ բացարձակապես վարչապետի եւ կառավարության հզգողության տակ չեն, ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն եւ այլ եւ այլ եւ այլը որոնց որոնց միջոցով եթե մեկի նկատմամբ կոմպրոմատներ կան, այսպես ասած, պահված, նա քաշտության պոկտագործում են լրացնելու համար որևէ ըմբոստ պատգամավորի, որը անգամ իրենց շարքերից ուզում է ինչ-որ ինքնուրույն հանդես գերել։ Ես եւ մենք դա բազբիցս տեսել ենք։ Օլիգարխներն են բազբիցս, ովքեր դուրս են եկել այս իշխանությունների դեմ, սնանկացել են աջորտ պահին։ Եվ սնանկացել են ինչու՞ փաստեր դնած առաջ բերելով, չէ՞, որովհետեւ այդ եդ համակարգի այդպես է խժռում է իրիս զավակներին։ Այս իրավիճակը փոխվելու է։ Մենք ունեցել ենք դրա օրինակը ամբո Հայաստանում։ Մենք, որ ասեմ, չի փորձարկվել խորհթարանական համակարգը, դեղել են կեցում նույն ոչի կողմնակիցները, որտեղ մենք ունեցել ենք 90-ից 91 թվականը իսկապես խորհթարանական համակարգ։ Չկար որևէ այլ պաշտոնյա, կար գերագույն խորհուրդ, գերագույն խորհուրդներ իշխանությունը որոշողը եւ կրողը եւ ըndեղ երբ որ նույն ՀՀ-ն այդ ժամանակներ մեծ ամաստություն ձևավորվեցի ձևավորեց իր մեծ ամաստությունը նույն ՀՀ-ի ձևավորած կառավարությունը խնդիրներ էր ունենում آنդատ վազգեն մանուկյանը եթե քիշեն շատերը վարչապետ դինելով դժվարությամբ էր կարողանում իր կառավարության անդամներին նշանակել այստեղ գծակի այլ հարց այսինքն վարչակազմի աշխատանքի արորի աշխատանքի գործեր տանելու այդ ազատությունը կկաշկան տվի եւ ահա վասի պիտի անպայման գախյալը խորտարանին հաշվետվություն դա խորտարանին եւ ընդհանուր մանավանդ այս դժվար վիճակի մեջ գտնվող երկիրը հատկապես տնտեսական անգերային պիտի որ վարչապետը անդատար հաշվետվությամբ նոր մեխանիզմ է երկրի համար որուն նախ սովոր չեն բայց գվարժվին դա երկրորդ հարց երկրորդ բաժինն է բայց առաջին հերթին այն որ ոչ դիտեվ ծանր մեքենա բիտի նստի այս բետյան գլխին չէ այդ ծանր մեքենայի ֆանտիրը չկա այդեղ ինչ որ ուրճացում կադրային առումով բացարձակ չի դեր ունենում ընդհանրապես մենք նախագահականի ապարատն ենք նայե պակասացնում այլ խնդիրներ էլ դրա հետ կապած փոխվում են այդեղ հարցը դա չի հարցը արդյունավետ կառավարման համակարգ զեվավորելու մեջ է դակնված մյուս կարևոր խնդիրը որը շատ եմ ես կարևոր դատական իշխանության անկախությունը է համակարգով դատական իշխանություն անկախ լինել չի կարող, որովհետև դատավորների նշանակում ազատումը ի վերջո տեղի ունենում նախագահի միջոցով։ Այսօր, եթե մենք փոխենք այս համակարգը, ստեղծում է բարձրագույն դատական խորհուրդ, որը ամբողջությամբ անկախ տնորինում է դատական իշխանությունը, նշանակումները եւ ազատումները։ Այդ դատական խորհուրդն էլ ձևավորում է 5+5 կառկով, 5-ին ընտրում է ազգային ժողովը, ելինորից ըը իր կողմից տեխնացուները։ Էս ամասնությամբ։ Այո, մեծամասնությամբ 5-ին։ Դե ոչ իերիք հինկի վրա։ Դե ինքին մեծամասնությամբ է ընտրում եւ մյուս 5-ին ընտրում են դատավորները իրենց ընթալու ժողովով։ Ընթալու ժողովի կողմից է ընտրվում դատավորը։ Ասինքն դախյալության հարցը բաքսի դեպի էլ նա։ Հա, հետո դրանք ընտրվում են նախ վեց տարով։ Ավելի մեծ մանդատ ժամանակը մեկ անգամ ավելի չեն կարող ընտրվել։ Այսինքն այս առայություն ոչ չէ մադուցի նախակարի վարչապետի որմեսի գեթ։ Դեռ նա ընտրվելա է, էլ դրան հանել չես կարող։ Որտեւ նախ վեց տարով է ընտրվել, ավելի մեծ ժամկետ ունի, քան թե ազգային ժողովի պատգամավորի ժամկետն է, եւ այդ բոլոր մեխանիզմները, որոնք անկախության համ առնաժեշտ են, դատական իշխանությունը ձերք է берում։ Այսինքն մենք ունենում ենք բոլորովին այլ ռակի դատական իշխանություն, իսկապես անկախ դատական իշխանություն։ Անդիմության տեղերն են հստակ ավելի մեծանում։ Բացի այն, որ ես ասացի 3-ինգերորդով նշանակումները եւ օրենքների ընդունումը, քնի հանձնաժողովներ զգավորելու որ այսօր մենք խնդրեմ ունենք, մենք չենք կարողանում անգամ ժամանակավոր հանձնաժողով կոնկրետ ինչ-որ մի հատ հարցով ստեղծել, որովհետեւ հենց մեծամասնությունը բոյկոտումա, թույլ չի տալիս չստեղծում։ Այսօր սահմանվածա որ 1/4-ի պահանջով այդ հանձնաժողովը ստեղծվում է օրենքի ուժով, առանց որևէ մեկի քվերկության քննարկման եւ այդ հանձնաժողովը ղեկավարումն ախաձեռնողներից մեկը ովոր որ, որ նախաձեռննա նա ղեկավարում է։ Եզրակացություններ ներկայացվում են, որոնք ունեն ներ իրավական հետևանքներ։ Ինքնաբար մարմիններ ստեղծելու խնդիրը, որը ընդհանրապես կարող է որևէ Գործադիր նաև ֆունկցիաներ իրականացնի, ասելով, որ կառավարությունը SSS խնդիրները մեծ հնչեղություն ունեցող մարդու իրավունքների հետ կապված տարբեր կհական հնչեղություն ունեցող ճիշտ չի իրականացնում ինքնավար մարմինը ազգային ժողովը ստեղծում Որոնն գործադիր ֆունկցիաներն է իրականացնում զուգահեռ այլ entrank ստեղծելով կառավարության հանդեպ։ Բաղմը խոսակցություն ղար անտիմատիր ուժերուն հասնելու որոշ բանալի լծակներ, վերահսկիչ ստամ։ Այո, դա ես եմ ասում։ Դրանք բոլորը 3-5%-ով է որոշվելու, եւ ես ասում եմ, որթե 60% երբեք որևէ մեկը չի ունեցել, դա նշանակում է, որ իշխանությունները պետքա գնան ընդդիմության հետ բանակցեն, որպիսի համաձայնեցնեն տեխնացունները։ Այո, համաձայնեցնեն, բայց բաղմը գար, որ դաշնակցությունը գվարջեր որ անտիմ Ուเจրա փանագանապար մեխանիկ երբով ունենան այդ ճաշտոները որբեսի վերահսկեն իշխանության կորդունայությունը։ Ահա, այդ այդ մասը դեռ հը պահպանվում է, դա մենք հը հետագայում այդ խնդիրները կարող ենք նաև օրենքներ որտեղ էս սամարությունից բխելու են 400-ից ավել առաջնահերթ ընդունող օրենքներ։ Շատ կարևոր նաև մյուս մասը։ Դեկտեմբերի 6-ին ամեն ինչ սկսվում է, ոչ թե ավարտվում է։ Դեկտեմբերի 6-ին սկսվում է հեղափոխությունը իհասպես Հայաստանում։ Հիմա մենք դրա նախադրյալներն ենք ստեղծում, որը որպես համակարգը էապես արմատապես փոխվի։ Այդ 400 օրենքները գլխավոր օրենքներ են, որտեղ մենք միջև մի ամեն ինչ կառուցել ենք այն հանգամանքի վրա, որ գողություն ունի նախագահ։ Հիմա այդ նախագահի հանգամանքը վերանում է, դառնում է գլխավոր տնօրինողի իշխանության ազգային ժողովը եւ ամբողջ օրենսդրությունը ստեայությամ պետի վերանայել։ Իսկ այդ օրենքները ով մի դի կվի արկի այս խորհրդարանը։ Մի մասը այս խորհրդարանը որոնք անراجեշտ են մինչև 17 թվականը ձևավորելու համար ընտրական օրենսգիրքը գլխավոր հարցերից մեկն է այս խորհրդարանը, բայց մնացածը նոր խորհրդարանը։ Իսկ ընկերային հատված կոչված այդ գլուխին՝ դա ուր մենք ինենք որ օրինաց երկրի հասկացողության մեջ օրենքի երկրի état de loi état état de de droit եւ օֆիում այդտեղ քաղաքականության կա շատ կարևոր հասկացողությունն է որ սա հիմնական ազատությունների ու կողքի նաև ամրակրված սկզբունք է այստեղ գտնվում է հաջող այն մասին որ նախ գործող համանատրության հետ բախտած այս համանատրությունը вороч զիջումներ արցանացածի օրինակի համար եթե կա ճանաբարաշինություն օրինակի համար եթե կա նորտահամասի շինություն կարող են այդ տեղի փնագիչները դուրս տրվին եւ նախորդ այսինքն ոչ նախորդ ար, արդեն հիմա այսօրերուն գործող համանատրությամբ կարող են մարդիկ դադարան երթալ եւ դադարան միան գտնավ վճրել եթե իրեն դուրս կան տե ոչ իսկ նոր համատարությամբ գխոսվի այն մասին որ կգտնան այդ մարտիկ դուրս ծրվել հետո պետք է թիմը են տատարան որպես իրենց իրավունքները վերագրեն եւ միայն օրենքներու ճամփով այդ ցեր նշած հարցերը այս քորտարանը կամ հաջորդ քորտարանը պիտի հաստատակրի այս Անգերային հատվածի հետ կապված արդեն իշտ է որ կա հետ դարձ։ Բուր, նախ այդ բոլոր նաստողները իրենք շատ լավ գիտեն, որ որևէ մեկը այսօր դատարաններին չի հավատում։ Մենք ասում ենք դատական համակարգն ամբողջությամբ անկախ դառնալու։ Ուզում ես առաջ դի, մի ուզում ես հետո դինի, այս դատական համակարգով արդյունքը նույնն է, ի՞նչ տարբերություն։ Այական բանը չեն ուզում տեսնեն, այնտեղ ինչ-որ փոփոխություններ դեր ունի, որը բացարձակապես չի խախանում մարդու իրավունքների պաշտպանությունը, որովհետեւ ընդհանրապես այդ բլոկը ամբողջությամբ համապատասխանում է մեկը մեկին միջազգային բոլոր նորմերին։ Կարելի է ասել արտացոլում է մարդու իրավունքների կոնվենցիան ամբողջությամբ, որ գույություն ունի եվրոպական այդ ողակի արտացոլվածը մեր համանդրության մեջ։ Շատ ավելի հստակ, շատ ավելի ողակի կամ դասիֆ թարգմանված է հայրեն, ասենք կարելի է ասել։ Իրականում այտեղ միջազգային նորմերի հետ կապված որևէ հետընթաց այդ իրավունքների պաշտպանության առումով գոյություն չունի, թակառք ավելի հստակեցումներ կան։ Եթե այդպեսի բան լիներ, Վենետիկի հանձնաժողովը հաստատ առաջի են ուշադրություն ենս դրա վրա դարձներ։ Ինպես որ այտեղ խնդիր չկա։ Տարբերություններ շատ են առաջա, իսկապես կարելի է խոսել նոր համագործակցության մասին։ Հա ոչ թե ինքան փոփոխություններ է, այլ իսկապես նոր համանդրություն է։ Եվ համակարգը ամբողջությամբ վերանայվում փոխվում է, եւ իրավաբար հարաբերություններն էլ դրա հետ կապած փոխվում են։ Ոստի բացի դրանից, հա նայ վնարավորություն է տալիս, հետո իհարկե որոշ ենթադրում եմ, են, որ փորձակումն դրվելուց հետո այս համանդրությունը կարող է առաջանալ հարցեր, որոնք ավելի պետք է հղկվեն, մշակվեն, բայց դրա համար ասենք շատ հոդվածներ թողնված է ազգային ժողովի վրա որ ազգային ժողովը կարող է հետագայում փոխել։ Մենք ունենք երեք տեսակի հոդվածներ այս համանդրության մեջ։ Մի մասը հոդվածների, որոնք ընդհանրապես չեն կարող փոխվել, մի մասը փոխվելու են միայն հարակվելով, եւ երրորդ մասը, որ ազգային ժողովը կարող է 2/3 մեծամասնությամբ փոփոխություններ առաջարկել։ Այսինքն, այս մեխանիզմն երբ որ սկսեց աշխատել, ես կարծում եմ ժամանակի ընթացքում ավելի հզոր հղ, կհդկվեն, հղ, եւ եթե ինչ որ անճշտություններ որ հնարավոր է ես չեմ բացառում, որովհետեւ իսկապես առաջի անգամ է ես ամիջը ներդրվում, այդ անճշտությունները շտկելու նաեւ հնարավորություններն էլ հետագայում կան։ Սամանատրական դատարանը ինքն է կազմում վිනոր սամանատրության հիմնവ라։ Սամանատրական դատարանը ամբողջությամբ ազգային ժողովն է ընտրում իր մեջից եւ համապատասխան չափորոշիչներով ըը այնտեղ բաշխված է իհարկե 1/3, 1/3, 1/3, բայց առաջադրողներն են 1/3 նախագանը առաջադրողուն, 1/3 կառավարությունը, 1/3 տ Data-վորները, բայց ընդրում է ազգային ժողովը։ Այսինքն, այդտեղ էլ Հայաստանական դատարանի փոփոխությունն էական դեր ունենալու, բացի դրանից անմիջական ժողովրդավարության նոր էլեմենտներ են հայաստանում առաջանում։ Այսինքն, մենք հնարավորություն ենք տալիս, օրինակ 50.000 քաղաքացի օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գա եւ օրենքները փոխի ինքը հանդես գա այդ նախաձեռնությունն իրականացնի ինքը առաջարկներ ներկայացնի անկախ նրանից աջակցողները դա անում են թե չէ բայց քաղաքացական նախաձեռնությունների համար լայն դաշտ է բացում այս համանadrությունը հանրակրվեի նախաձեռնություն կարող են ունենալ եւ հանրակրվեով իսկապես պահանջներ ներկայացնեն հարցեր դրվում հանրակրթվեի որոնք ունենալու են իրավական կոնկրետ հետևանքներ Արմեն Ռուստամյան, բաղը վերաթարնակ խորտարանի, որտեվ այստեղ խոսակցությունս գա այս նոր համանատրությամբ եւ այստեղ գարիկը նաեւ մեր ընդդերներուն բացադրելու այդ առաջին երկրորդ փուլի հանգամանքները եւ դրույթը ընդառապես, բայց խոսակցությունս գա եւ Ռոբերտ Քոչարյանի, որ գսի այս նոր համակարգով՝ BD միակ ուսակցականության հիմքերը դրվին եւ այլն։ Այսինքն, արդեն կարծես այդտեղ չենք, բայց մեծ ամրակրվին ճիշտ ես դասի այդ բացર્ծակ չի համապատասխանում իրականությանը որովհետեւ ովքեր որ կართացել են 89-րդ հոդվածը այդ հոդվածը ընդհակարակ է այնպեսի մեխանիզմ է սահմանում որ ավելի խրա խուսում է կոալիցիաների ձևավորումը որովհետեւ տեսեք ի՞նչ է ինտերնպետացիոն քաղաքթանական համակարգը ինչ վիճակ կարող է առաջացնել կարող է ազգային ժողով ձևավորվի բայց մեծամասնություն չձևավորվի որը կարողanak առավարություն ձևավորել այդ պարագայում երկու լույսս կա Կամ պետքա փոկրամաստության կառավարություն ձևավորվի, որը առավել զայներ է ստացել, նրան տրվի, բայց այդ ձևի կառավարությունը չունենալու հնարան ազգային ժողովում եւ արագ փլվելու է։ Ինչպես շատ եղել է այդպիսի բaraga Իտալիայում։ Դա մาร, ասենք, 50 տարվա մեջ 60 կառավարություն է փոխվել։ Եվ յուրց տարբերակը, որ եթե չձևավորվի մեծամաստություն նոր ընտրություն են անում։ Բայց այդ ընտրությունների շարքը կարող է ամཐա տվել կրկնվում են ընտրությունները եւ կարող է լինի նորից նույն արդյունք տալ որտեղ ես դժվար եմ պատկերացնում օրինակ համար մեկը եթե նախընտրել է, է դաշնակցանը ձայն տալ ինչի պիտի երկրորդ փուլում գնա ուրիշին ձայն տալ եւ իਵੇਂ չի մայստերը ասում են որ որըսի այդ ձևով չլուծվի հարցը, որովհետև ազգային ժողովը ինքնին ինք, ինքն իր նպատակ ձևավորելու խնդիր չի, հետապնդում կառավարման կարավ, համակ, է համագործակցելը, պետք է կառավարություն ձևավորվի։ Այդ կառավարության ձևավորման մեջ էլ մարդիկ մասնակցություն ունենան, ինչպես դա պիտի տեղ ունենա։ Այսինքն գալիս է առաջի փուլը, ավարտվում է։ Առաջի փուլում եթե չեղավ մեծ համասնություն, երկրորդ փուլը նշանակվում որտեղ կարող են նոր դաշինքներով գնալ այսինքն նոր դաշինքներ ձևավորվեն օրինակ պատկերացրեք հանրապետական այնթադրենք դեր որ ասում են միակուսակցական նկատի ունեն իշխող կուսակցությունը պիտի դառնա այդ միակուսակցական համակարգը գրողը հանրապետական այնթադրենք դառավ առաջի փուլում մեծամասնություն չունեցավ բայց նաև չցանկացավ միուսների հետ կոալիցիա ձևավորել Այդ բանը չէ որ երկրորդ փուլ եթե գնաց, միուսներն ուրեմն միասին, եթե միանում են, մեծամասնություն ունեն, չէ՞։ Այդ միուսները կարող են միանալ եւ երկրորդ փուլում հաղթել միասին հանրապետականին։ Այսինքն հանրապետականը կարող է անգամ այդ առավելությունը կորցնել դե վերնորp пулը մողոր հախտես նայ արդեն ձևավորելու կառավարությունը սպիտակի եւ սեվի ընտրություն է տեղի ունենում բայց այստեղ բադեհա պաշտության նաեւ խնդիր կա այսինքն ոչ իրար այդ համահունչ կուսակցություններ կարող են այդ օպորտյունիտետն ընդ վերցնել գարավառություն գազում է, բայց բետության համար կրնա շատ ցավալի լինել, որովհետեւ դա լինում են, դա դրա համար էլ ասենք հիմա եթե երկրորդ փուլը ճլներ, նույն այդ վիճակը կարող է առաջանալ անկախ երկրորդ փուլից, բայց հիմա բոլորն ասում են, թե այդ երկրորդ փուլիի խնդիրն է, որի փթե այս համակարգը դարձրել է ունիկալ Հայաստանի միակն է, որ երկրորդ փուլնախ միակը չի իտալիան հիմա գնումա դրան, այդ չի խնդիրը, բայց այդ երկրորդ փուլը ընդհակառակն ասում եմ, շատ ավելի զսպող է լինելու որ ստիպի գնան կոալիցիաների որտեւ հարավեդականը 100 անգամ պիտի ճափի ձևի այդ ռիսկին գնա թե չէ որովհետեւ ծև ու սպիտակի ընդրության պարագայում իշխանությունները միշտ կորուստ են ունենում եւ որ դու մեր ընդրության խնդրը ո՞նն է եղել որ չի կարողացել միավորվել մեկ տեխնացիով հանդես գա որ կարողանա իշխանություններին հակակշռի եւ իսկ այստեղ ճամանադրությունը ինքն է մղում որ գնան միավորվեն եթե երկրորդ փուլ իղավ երկրորդ փուլը լինում ասما գնացեք միացեք անդիմությունը, կամ զմեք անդիմությունը հաջողի, բոլորդ նոր դաշինք ձևավորեք, գնացեք հանրապետականի դեմ պայքարեք։ Եթե հաջողեցիք, ձերն է արդեն կառավարությունը, սրան ո՞րն է։ Իսկ այգն էդ շատ սխալ կարծիք է, թե իբր թե այս ընդդիմության ժամանակ ամեն ինչ արվելու է, որբիսի հանրապետականը կամ որևէ կուսակցություն դառնա միանձնյա մեծամասնություն։ Ճիշտ հակառակը կոալիցիաներն են դառնալու գլխավորը, եւ ես Ա, շատ քիչ հավանականեմ համարում թերապես երկրորդ փուլի անցկացումը որովհետեւ իսկապես ոչ ոք չի ուզենա իր ձայները կորցնել երկրորդ փուլի ռիսկին գնա եթե հնարավորություն ունի մյուսի հետ միանալու միանա երկրորդի ուժի հետ դառնա կոալիցիա եւ այդպես ռեգիեր եկեկավարի ինչի պետք է տա չանի ալ գնա ավելի մեծ ռիսկի այս բարակային դุลաչում ավելի ը թթ វា ավարվել է այս ռիսկը ցույլ, կար варіաթը բայց միևնույն է երկրորդ փուլում գնալու լեր մեկը պետք է գնար ուրիշին խնդրել, որ իր հետ միանա, որ ցայներն ավելանա։ Էսպես թե այնպես ինքն արդեն խնդիր աունենումյուս հետ միանա։ Գլնական խնդիրը Արմեն Ռուստամյան, Հայաստանի ղաղակական ցանկի այդ ընդրական պրոցեսն է։ Այսինքն բախտունները, ոչտափանցիկ ընդրություններ, ճնշումներ, կեղծիկներ, տրամի բայ ժանում եւ այլն եւ այլն։ Հիմա Ինչպե ը ինչպես հավատալ ու ժողովուրդը անտատար այդ մասին քոսյուն։ Իսկ հանգ որոնք տեսականորեն համաձայն են սոմանատրության դեռ վաղտա իրենց մեջ որ ամենա լավ սոմանատրությունն ար որը լա այս մարդկանց հետ կարելի չի նորմալ pédagogություն դերդել որովհետև ամեն ինչի սկիզբը ընդդրական համագարկն է։ Նոր սոմանատրությունը ունի լուծումներ։ Հիմա տեսեք, այո, իհարկե ունի լուծումներ եւ շատ ավելի մեծ հնարավորություն է առաջանում Իսկապես, ընտրությունները նորմալ անցկացնելու եւ ավելին ասեմ, ընտրությունների միջոցով իշխանապահություն հնարավորությունը մեծացնելու։ Նախ առաջինը երեք հիմնական պատճառն է։ Ես šelուգը վիճակ եմ նշել, որը փոխվում է այս համակարգի մեջ։ Առաջինը նախ մեծամասնականի վերածումը։ Մեծամասնականը վերանալով մենք ունենում ենք հավասար պայմաններ մրցակցային, այս անհավասարությունը 41 մանդատի բոնուսը, որ այսօր ներ իշխանությունը դա ելailleurs չունեն է որտեղ համանախ դուստը վստակա սա սապակա օրենք չի սա համանախ սա համանախությամբ գրված է որ ընտրությունները հայաստանում դեղեր ներանալու համամասնական ընտրակարգով վերջ մյուս մասը արդեն թե կոնկրետ ընտրական ինչպիսի համագարկ պիտի լինի դա ընտրական օրենսգրքով պիտի արդեն հետո որոշի բայց է սահմանություն աստնելուց հետո համանախը ինքնին ասում է պիտի համամասնական լինի եւ այդ հոդվածը մենք դրել ենք որ պիտի փոխվի միայն հանրակրվյով այսինքն չի կարող հաջորդ ազգային ժողովը գալ Այսինքն չի համապատասխանել չի կարող է խառը կազմվել։ Ոճը դապտի հնարակվեով ամրագրվի։ Ուրեմն սա մեկ, երկրորդը ամբողջ կառույցը ընդ្រական ձևավորվում է անկախ եւ համանդրությամբ ամրագրվում է կենտրոնական ընդ្រական հանձնաժողովի ձևավորման կարգը։ Կենտրոնական ընդ្រական հանձնաժողովը ձևավորվում է 3/5-ով, որտեղ հենց այդ նկատի ունենալով որ մասնակցի նաեւ անդիմությունը հանձնաժողովի բոլոր անդամները իդեպ ընտրվում են ընտրվում են ազգային ժողովի կողմից այնուհետև այդ հանձնաժողովն ունենում է լիարժեք լինքնություն մնացած բոլոր մակարդակներում տեղամասերի նշանակումները կատարելու եւ հսկ ռատտասխանատվությունը ամբողջությամբ ստանձնելու, ընդտությունների անցկացման եւ կազմակերպման հնարավորություններն ու ինքնուրույն խնդիրները լուծելու մեծ լեազորությունները ձեռք բերում, ինչպես օրինակ Մարտուիրագունքերի պաշտպանի կառույցն է դառնում, որը արդյոք արձագանքման նաեւ խմբեր ունի, որ կարող է կન્દ્રակերտիկների դեմ պայքար բան, այսինքն չկա կախվածություն ուղակի որ այսօր գործունեություն ունի, որը նշանակումն է նախագահ է։ Բացի եթե ճնշումներ ու սպառնալիքների կամ բաշխտներ, բաշխտներ դրան կար thể կողքից ճնշումներ այլ ձևերով անօրինական կարող են, բայց մեր համակարգը, որ այսօր գործում է, նշանակում ազատումը կատարումն է նախագահը։ Այսինքն արդեն գահվացությունը հենց սկզբնի պահից գործունեություն ունի։ Էստ երբ էսպես ընտրվում են իրենք ունենում են այդ էլի նորից 6 տարով իդեպ որ կարողանան իրենց անկախություն ունենալ եւ եւ մեկ անգամ են ընտրվում էլի նորից։ Այսինքն իսկապես այդ անկախությունը ձեռք է բերում ընտրական ամբողջ համակարգը։ Եվ երրորդ ամենակարևոր հարցը՝ քաղաքական մոտիվացիանը փոխում իշխանության պայքարի։ Հիմա ինչ է էսպես կանքի մահու կռիվ դառնում իշխանության գալը, որտե՞վ ասում եմ հաղթողը ստանում ամեն ինչ, պարտվողը ոչինչ։ Եվ ով որ բարթվում է, նա մտածում է որ վերջացավ ինքը դուրս է մղվում քաղաքական դաշտից։ Եվ մի բանը որ գնում են կեղծիկների, որովհետև ձեր կերո դերելիկը շատ ավելի կարևոր մեծություն ունի, այդ իշխանությունը շատ ավելի հսկայական լիազորություններ ունի, դրա համար ամեն ինչ անում են որ կամ կամ է հարցը, ով է մեծ, այսպես ասած, շահը, շահույթը կձեր կբերի, բրիզը, ձեր կբերի այդ բaikը դառնում է իսկապես անհանդուրժողական թշնամական։ Հիմա այդպես չի։ Հիմա գիտեն որ եթե անգամ կան իշխանության միևնույնն էն պարտողները չեն հեռանալու վերանալու, մնալու են եւ վերահսկելու են։ Այսինքն նորից իշխանության մեջ բաժանում, քանի որ կատարվեց, քանի որ ապակենտրոնացում կատարվեց իշխանության մեջ եթեսի մոլուցք չի լինելու պայքարել հանուն իշխանության։ Այստեղ են շատ կարևոր հարցը ցակի, թե ինչու այսօր հարավեդականները իր իրենց ունեցած բոլոր արավելություներով աթուներով պիտի կվեարկեն, կամ որոշած են կվեարկել, այո, այս նոր համաներդություն։ Ասենք շատ բարձ բանկա, որը իհարկե շատերը չեն ուզում դրան հավատալ։ Բայց իրականությունն ի՞նչ է ասում, ամբողջ պատմության փորձն է դա ցույց տալիս։ Երբ որ գալիս է մի բան, որ ալևս էսպես շառունակել հնարավոր չի, որտեվ գիտես որ դու կարող ես էսպես շառունակելով որևէ դրական ակնկալիք չառաջացնելով հասարակության մեջ կորցնես այն ամենը, ինչ որ դու ունես, որտեվ այդպես է եղել պատմությունը։ Եվ որpիսի ամբողջը չկորցնես, զիջում ես mass-ը։ Այս իշխանություններն էլ դրա պատմության բեն աշխատել։ Այսինքն, գո մի mass-ը զիջենք մեր իշխանության, այդ ամբողջ իշխանությունը զիջենք միմասով այդ նշանակմամբ հենց այդ ապակենտրոնացումն իրականացնենք, որբիսի մենք նախ ամբողջությամբ չվերացվենք, չկորցվենք եւ չկորցնենք ամբողջ ինչ որ ունենք։ Միմասն էլ տանք մյուսներին, ում են տալիս, տալիս են անդիմությունը, հենց այդ էլ։ Էնիշու որ մեզ պետք է, որ մենք կարողանանք բալանսավորել իշխանությունը։ Եվ յյուս կարևոր է։ Կարող է եւ վաղվա անդիմությունը նաեւ շատ ագրեկան վարվի այսօրվա իշխանությունների հետ, որբիսի այդ բաժանումը նաեւ այդպես ու հետո, այսինքն բան անարյուն լինի, ես անցումներն էլ լինեն հնարավորինս ոչ ցավոտ, ոչ ցնցումներ է տաստիճանի դրա համար, իրանքեն են մտածում, չէ՞ որ կարող է այդպեսի վիճակ լինել։ Եվ բացի դրանից տեսել են նախորդի պատմությունը ինչպես է եղել։ Քա շատ հստակ փորձ, որ բոլոր նախագահները, ովքեր որ պաշտոնը կորցրել են կամ ավարտել է իրենց ժամկետը պաշտոնավարման, դժգոհում են գործող նախագահից։ Որևէ երաշխիք չկա որ նույն Սերգ Սարգսյանն երկրորդից չի դժգոհելու։ Ինքդ էլ դա տեսնում ես, չէ՞։ Ակնհայտ է, չէ՞, որ երկու նախագահները դժգոհում են երրորդից։ Դրանից առաջ առաջինը երկրորդից, եւ այլը։ Եվ որևէ երաշխիք, իսկապես, որևէ մեկը ճունի նույն նույնը Թումնայե Սերգ Սարգսյանը, որ ինքը չի դժգոհելու չորրորդից, որտեւ համակարգն է դպիսինը։ Դու այդ համակարգի մեջ ում կզգում ես պաշտպանված։ Իշխանության վրա դու քեզ զգում ես, որ քո նկատմամբ անարդար չեն, քեստում է թե բոլորի նկատմամբ անարդար չեն։ Ոչ, այդպես չի։ Քո նկատմամբ անարդար չեն, բայց մյուսների նկատմամբ անարդար են։ Անարդար չեն, որովհետև դու պաշտպանված ես իշխանությամբ։ Դու պաշտպանված ես այն լծակներով, որը այսօր դու ունես, բայց ոչ բոլորն են ունենում այդ լծակները, ովքեր որ դա չունեն, հանձնված են բախտի խմաճուկին եւ անարդար են այդ մարդկանց հանդեպ հաճող գործում։ Եվ այդ մարդիկ անպաշտպանված են իր անձից Դու որ կործանում ես այդ իշխանություն, նոր ես զգում որ հա իսկապես այդտեսի վիճակ գոյություն ունի Հայաստանում։ Եվ ուրեմն այդ վիճակը պետք է փոխեն, հենց հենց քո համար դու պիտի դա փոխես, որտեղ անընդհատ ղեկին մնալ հնարավոր չի։ Դամար ինքը գնացել է դրան։ Ա, Հիմա իրանք ասում են Սերժ Սարգսյանը իր երրորդ մանդատը չէր կարող ունենալ, դու կօգնում եք որ պիսի ինքը մնա իշխանության մեջ։ Ես էլ ասում եմ ավելի լավա որ մենք ունենանք սերժ սարկսյան որևէտեղ այս համակարգի մեջ, բայց հավասարակշռված համակարգի մեջ, որտեղ ամբողջ լեզորությունները ճանաչում են։ Բանտը նոր սերժ սարկսյան, բանտը մի հատ նոր սերժ սարկսյան, հին համակարգով, որ այսը խնդիրը, այս փոփոխությունը չեն ուզում մարտիկ, հասկանան եւ ոչի շատ կարոզիչներ դրա վրա են աշխատում, այդ սուբյեկտիվիզմի վրա են աշխատում։ Բայց շատ հատյախ ոչի կարոզիչները, եթե ասածեմ նույնիսկ մարտիկ, որոնք ղեկավար դիրքերով վրա են, հաստատելով որ համացայնեն համանատրության նոր համանատրության հովանտակության հետ բայց անիմաս գտնելով այդ նոր համանատրության ամซีน այնքան ադեմ որ նույն մարտիկն են ի վերջո եթե ոչ նախագահական եւ վաղը վարչապետական վարչ վաղը խորտարանի նախագահ եւ այլն ի վերջո ունենալով կրեթը նույն լոցակներ ծերփասադրությամբ հավասարակշռված իրենց բացադրությամբ ոչ այնքան ուրեմն ավելի լավ է իշխանապողությունը գադարել հիմա հիմա տեսեք այն որ ես ասացի որ ա, նույն Սերս Սարգսյանըլ մտածում է ամբողջը չկործնի դրա համար մաստն է ճիջել չէ այս մյուս մաստըլ mass-ով չի բավարարվում նա ասում է ես ուզում եմ ամբողջը այդ պատճառով է իրancs այս ամբողջ կռիվը եթե ուզում են հոկեբանորեն հասկանան ինչ է, է իրancs ուզածը այսինքն որ պարզ խոսքով մարտիկ երազել են առիդ կա իրանք դառնան նախագահ բայց կա չէ ազդի մտածողներ որ բետք է իսկական իշխանապողություն այս մարտիկ ուղակի վերանականացում։ Մտածողներ, լավ, եթե այդ ազդի մտածողների հիմաստը նպատակը n-ը որ իրենք գանես լծակներն օգտագործեն, դա արդեն ազդիվա, որովհետեւ իրենք չեն համարում որ այդ լծակների մեկին տանը ինքնին սխալա։ Ինքը համարում է, ըը, չէ, Լավ մարդ ու որտաս լավ կլինի, բայց հետո ես հենց ես, լավ կլինի, <յայ> հա, այդ չի ղավ, այդ ազնիվ չի, որովհետեւ ես չեմ դեսել, այդ ու տվելենք ваты ըղել, այտին չի պիտի քեստանք լավ լինի։ Ինչի? Այտին չես դու որոշել, որ դու բոլորից լավ ես։ Այս է խնդիրը։ Ին որ դասմա, ես կյանքում կաշառք չեմ վերցել, ասմա որևէ մեկի քեզ առաջարկելա կաշառք որ չես վերցրել, այտ չեն առաջարկի չես վերցրել, վաղակ առաջարկեն կվերցնես։ Հավանաբար Երբ անաբ բայակ է, դա չի նշանակում որ դու գաշարվ չես ըստի, որով գաշարակեր չես։ Բարձրապես դրա առիթը չես ունեցել։ Հիմա ես ի՞նչ, քեզ անպայման պիտի առիթ տամ տեսնեմ դու վերցնում ես թե չէ, բախտախաղի ենք, մատուկ են։ Չէ, բան չունեք, նայև որ երկու միջկամ մարդիկ որոնք սկսpun կորեն գաշարք դու երբեք չվերցնեն։ Ես չեմ ասում չկան մարդիկ, այդ ազնիվ մարդիկ կան, բայց եթե համակարգը չստիպում որ ազնիվները շատանան, անազնիվները պակասեն, անազնիվները շատանում են։ Ես իրականություն։ Արմեն Ռուստամյան, ընդհանրապես Հայաստանի մեջ քաղաքական գործակիցություներուն նկատմամբ հավատք չկա։ Քաղաքական գործիչերուն նկատմամբ հավատք չկա։ Նույնիսկ եթե որ անունենք դրան, եւ նույնիսկ եթե որ ասեն գներեք Արմեն Ռուստամյանը խելացի ճնորքով մարդ է, բայց βέρչը կարող են ցես քվել չտա այսպես է անցա օտյան մոտ նորդկա այս համանատրությունը որքանով կրնա այդ վստահությունը վերա գենտանացնել այսինքն ստեղծել գուսակցական ինչպես բազմատիվ երկիներումիջ կտեսնենք դեպք քրեթի ամենդի այդ վստահության խախտումը գա այսօր ցանկայն գա համագար գա գուսակցական հասկացողություն գա գուսակցական գործակաբություն գա ծրակիրներ եւ ոչ թե անհատի յետևի վազել համանատրությունը բացի մեր ցանկություններෙන් գոբերը ինչ որ բարդաթրանքի այդ իր մեխանիզմներով որ գուսակցական հասկացողությունը ամրակրուվի մտկերումիջ։ Ես ասում եմ ոչ թե հավատ անձի կամ գուսակցության նկատմամբ չկա ընդհանրապես հավատ չկա։ Հավատի ճկնաժամը հենց համապատասխանում է մեր խորին համոզմամբ այն ճկնաժամին, որ այսօր Հայաստանում գոյություն ունի։ Եթե մարդը անընդհատ փորձել է ու չի հաջողել, բայց չի կարողացել ընկալի թե դրա պատճառը որն է որ ինքը չի հաջողում, չէ ինքը միշտ մտածում է այդ ուրիշն է մեղա, որ ոչ թե ինքը անկեղծ ամբողջական վերլուծություն չի կատարել, ինքը դատապարտված անընդհատ մնալ այդ անհավատ վիճակում։ Չհավատալով ոչ մի տեղ չես հասնի, բայց որ ունենք հավատի դեֆիցիտ, ես ասեմ, ընդհանրապես անհավատական մի վիճակ հայաստանում, այո, սա իրականություն է bewurshmi ոչ ոքի նկատմամբ հավատ չկա մենք մեր ուժերի նկատմամբ հավատ չունենք ինչի մասնա խոսքը եւ դա հենց էս պատճառով է առաջացել հենց դա նաեւ համակարգային ճգնաժամի հետևանքն է որ հոկեբանորեն դրսեւորվելա դրա մեջ որ մարդիկ ուղղակի որևէ լավ բան չտեսնելով այսքան տարի չեն տեսնում որ պատճառը նաեւ այն է որ խաղի կանոնները ճիշտ չեն դրված ասում եթե ուզում ես փոխել բարքերը փոխիր օրենքները չե Իմամենք բարքերը փոխելու խնդիր ունենք, հավատը վերականգնելու խնդիր ունենք։ Որնա, որից առաջ, սпасենք մեկը ինչ-որ կախարդական փայտիկով գամեր բարքերը լավացնի, մեր հավատն ամբրափնդվի, նոր գնանք ինչ-որ հարս լուծելու, չէ, դե՞ս ի՞նչի ստացվում։ Դու պիտի գործ անես, որ հավատը վերականգնվի։ Դու պիտի գործ անես ցույց տաս որ այդ ինչ որ ասում ենք ճիշտ է։ Հիմա շատերը չեն հասկանում կարևորությունը համառադրության, համակարքի։ Եթե նույն օրինակն են վերցում, շատերը շատերը չեն հասկանում, թե ինչպես է Իգնատիռը թռնում։ Բայց գնում նստում թռնում են։ Որտեղ նախ իրანს պետք է թռնել, եւ երկրորդը տեսնել, որ ոնցորթե թռան են մյուսները։ Չէ, ինքը կարող առաջի անգամ անստում Իգնատիռ, բայց ուրիշների փորձով Ենույնը տինքնաթիրը նստումա, չէ՞, հավատով, որ այդ ինքնաթիրը Իրանը տեղ կհասցնի։ Նույնն էլ էստեղը։ Հիմա այդ ինքնաթիրը սարքել են մեզից առաջ, սարքված է այդ ինքնաթիրը։ Նենք ասում ենք, այ ժողովուրդ, եկեք մենք էլ այս ինքնաթիրը մենք էլ մեր մոտ ունենանք, սարքենք։ Խորհրդարանական համակարգի մասին եմ խոսում, այն համակարգի մասին, որ իսկապես ինչ սաղը ոչ թե մարդկանց մտնում ա, ամբողջ է, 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 հայաստանում է, հայաստանում է ամբողջ աշխարում է օրենքները գործում են այդ չափանիշները գործում են հայաստանում ինչի չպտի գործի ամբողջ աշխարում ինքնաթիռները թռնում են երբասերը հայաստանում չի թռնում թռնում են այսինքն նույն բանն է այդ հավատը այդ դրա դրանով պետք է առաջանա նույն ձևով իրանք պետք է կարևորեն համանդրական կարգի անվտանգություն համակարգի նշանակություն էս են իշխոր մենք խոսում ենք սրանք մարդկության նվաճումներն են Ուղղմացիկ Վլադիմիր Նազարյանը շատ լավ բան է ասել 92 թվականին, ի դեպ երբ որ հայացակարգի մասին են խոսում այս ժամանակ, Վլադիմիր Նազարյանը շատ լավ վերալուծել 92 թվականն դեռ, եւ որը հլի չկար համանդրությունը, բայց կար արդեն նախագահի պաշտոնը։ Նա հստակ ասում է, որ Հայաստանի համար լավագույն համակարգ հենց խորհրդարանական համակարգն է։ Այդ բրոշուրը, ովքեավոր չե չեն կարդացել, խորհրդն է կարդա։ Եվ ինքն է ասում է, որ համարադրական կարգով Մարդկանց իրավահարաբերությունները հա որոշելու ձերբերումը նույնքան կարևոր ձերբերում է, որքան էլեկտրական, միューズ բոլոր դիտատեխնիկական ա առաջընթացի մեջ եղած դյուտերը։ Իսկինքն, սա շատ կարևոր հանգամանք է, սա մակարդակի մասին է խոսում քաղաքական պետական մտածողության առումով մարդկանց եւ հասարակության։ Մենք կամաս կամաս պետքա դրան հասնենք։ Դրանից է հավատ առաչանում։ Հավատը, եթե ան գիտության մեջ գտնվենք, նորմալ բաների չենք հավատա, ընդհանրապես կողքից ով ինչ կգա, կմեզ կմերի իր հավատին, որովհետև այդ սուրբ տեղն ասումա դատարկ չի մնում։ Աղանների նման կարան գղում եւ օկտագորցել, եթե դու տեղը դատարկ ես թողել։ Իսեթե դե դու գիտես ինչ ես ուզում ասես, վստահ ես, որ դա ճիշտ է որս պատկերացնում ես այդքան գիտելիք ունես, կես որևէ մեկը մեկը չի շեղի, քո հավատնել կմ, հենց դրան հիմնվա վրա կամրանա, կգոյանա։ Էս է խնդիրը։ Արմեն Ռուստամյան, մենք մեր ոմանեւվի վրա դեսնենք։ Գիսաբադերազմական դերևս բարակի չի ծանուի, չէ, բայց գիսաբադերազմական վիճակի մեջ ենք եւ օրգեսե որ վաղը պատերազմական վիճակի մեջ պիտի չլանք նկադի ունենալով ընդառապես ավելի լայն արումով տարածաշրջանի խնդիրները նկադի ունենալով ադրբեջանի բահվածկը նկադի ունենալով այսօր երդոգանի կեցվածքները եւ ավելի ամրացող այս արմատականացվող իրավիճակը արմատականաց, Թուրքիո արմատականաց, դաղագամա դացության մեջ այս բոլորի մեջ հարցը դրվի որ արդյոք մենքե մեզի մեկ մարտու զորավոր մարտու երինագություն թե տակարակը պետք է ավելի կոլեջիալ հավակական ղեկավարում pade razmi parakain իհարկե այստեղ եւս համանատրությունը հատուկ ճշտած եթե ով ինչ պարտականություններ ունի սակայն միշտ դրված է մեկ մարդու եւ հավակական ղեկավարության խնդիրը ցանոր օրերու համար դուք նշեցիք նախապես ուրիշ արիքներով որ տեսեք սեպտեմբեր 2013-ին Սերսարսյանը առանցին որոշեց, որ պիտի միանա Եվրասիական տնտեսական միության։ Եթե մենք խորտարանական վիճակի մեջ լայնք, ինքը պիտի չկարողանա արդյունքսի որոշում առնել, որ կգնա լանդ սпарնալիկի կամ Արնովածն ժաշումի տակ Արնովածը։ Եվ օդար ասիթությունները պիտի ավելի թույլ լինն այս պարակային, որովհետև այլևս կանցնի հավաքական ղեկավարության։ Սակայն բادرաց մի պարակային այս մրավախությունը գա, չէն, գbaşıնիկ նախ էլ ծուր կարծիքա թե մեկնա եթե ուրեմն մեր պաշտպանությունը ավելի ամուր է այս այս անտա դա է նույնն է որ ասես եթե մեկը կաննի թուրքեցիゃ կին ձերքը սահմանի վրա ավելի լավ կպաշտպանի մեր սահմանները ասուսի Դավիթի նման մեկը կամ բանակը կաննի որ հավակականնա որ դա այդպես չի նաև աշխարի փորձնա ցույց տալիս մեկն է փորձեր որոնք վերծրել են այդպես չի որ նոր բաներ են քորինում նույն իսرائیլի փորձը կա որ անդադ պատերազմի մեջ է խորտարնական երկիր է եւ բացարձակ որովե մեկի, մեկի մտկով չի կարող ասնել որ նրա ապաշտանունակությունը կամ մարդունակությունը կամ բանակի այսպես ասած պետրաստվացությունը զիջում է ովև է մեկին մանավանդ որ մեկ է համառադրության մեջ գիտեք այդպես չի որ նա սերս Սարկիսյանը Ա, զիվորներին, զիվորներին, որ բն զինվորներին սահմանապահ զինվորներին որ կանած այնտեղ ամեն օր գնում հրամանա տալիս։ Իրա հրամանները ոչ որոնք է կատարվում։ Սերսարքսանը հետևում է ընդհանուր պաշտպանության խնդիրներին որպես գլխավոր ղերագույն հրամանատար։ Հիմա այդ համակարգը պաշտպանության համակարգը հրաման տվողների, այսպես ասած, համակարգը ելի նորից հստակ է լինելու։ Մեկնա գլխից վերևից այդ հրամանի ճեսնելու հասնելուա ոչ մի զինվորին այդ առումը որևէ կորուստ մենք չենք ունենալու որովհետև նախ հայցակարքային առումով ընդհանուր ծրագրերի առումով դա կատարելուա կառավարությունը այս նոր համանդրությամբ հրամաններ տալու առումով պաշտպանության նախարար կա շտաբի պետքա ասիկան որևէ անցող վիճակ գույություն չունի այդ որ այդպես փորձում են ներկայացնել այդ որևէ խնդիր չի առաջանում իսկ գլխավոր հրամանատարի հարց, երբ որ առաջանալու խնդիր ալինում, դա պատերազմի ժամանակ ավելի շատ որ անընդհատ, որովհետեւ մեկը պետք է վերջի որոշումը կայացնի, մեկը պետք է ինչ որ խնդիրներ լուծի եւ արագ պետք է լուծի, դա պատերազմական վիճակում է։ Էդեն վերցնենք Գերմանիայի փորձը, որ այդ ժամանակ գլխավոր հրամանատարը դառնում է վարչապետը։ Հիմա մենք ասում են Ԏրագույն, վերացել, գերագույն գլխավոր հրամանատար հաշկացությունն է վերածել գերագույն բառը անելով։ Հիմա եթե ասեմ լավ գերագույն, իսկ գերագույնի գերագույնը բառով ասես դա գերագույն բառը շատ banal փոխում։ Կարևորը որ մեկն է, որը գլխավորն է։ Հիմա այդ մնացել է իդեպ ասեմ սովետական մտածողությունից գերագույն գլխավոր հրամանատար։ Բայց գերագույնի գերագույնն է ուրեմն պետք լինի նորմեր՝ ղերագուն դրեցին գլխավորի դեմը ավելի ղերագուն դարա։ Հարցը դա չի, եթե այսու որ կա գլխավոր հրամանատար, պատերազմի ժամանակ դա վարչապետն է։ Իսկ սովորական պայմաններում, խաղաղ պայմաններում, քանի որ պաշտպանության

գլինի շտաբի պետ, որը բարձագույն զինվորական կոչումնալին է լինելու, պաշտպանության նախարարը քաղաքականությունն է որոշելու, մնացած բոլոր խնդիրները պաշտպանության նախարարն է լուծելու, բայց ծրագրավորումները, հայեցակարգերը, պաշտպանության ընդհանուր դոկտրինը, ռազմական և այլը սա մշակելու է կառավարությունը։ Շատ նորմալ է, anthakarak լինելու է շատ ավելի թափանցիկ վերահսկողություն բանակի նկատմամբ, որը այսօր օրինակի համար պակասում է որ մենք ունենք բանակում ոչ կանոնագրային հարաբերություններ, որ այսօր բանակում ծառայելը լուրջ խնդրերա նաև առաջացնում ունենք բազմաթիվ այդպիսի դեպքեր եւ այլ եւ այլ։ Խորթանական վերահսկողության մասին վաղուց էինք խոսում, դեռ հլը նախագահական է համակարգի մեջ, որ դա պակասում ա մեզ, որտիսի նույն այնտեղ ծառայողները սպայական գործից սխսած ոչ թե զինվորները ամեն մեկը ազգան, որ իրենք իսկապես վերահսկման տակ են, նաև քաղաքացիական վերահսկման տակ են, որ մայրերը, ծնողները վստահ լինեն, որ իրենց ցավակները գնում են իսկապես հայրենիքին ծառայելու, ոչ թե սրան նրա քմհաճույքը կկատարելու, որ շատ հաճախ ոչ քաղաքնագային հարաբերություններում դեսնում են դեպքերը լինում են։ Այսինքն ծառայությունը իսկապես կդառնա հպարտություն բոլորի համար հայերենիքին ծառայել կդառնա եւ դա պետք է վերահսկվի այո դա պետք է վերահսկվի այդ վերահսկումը այսօր ապակասման թակառք այս ժամանակ ավելի մեծանալու է Արմեն Ռոստամյան խոսեցա բանագի մասին խոսեցա արտարադատության մասին խոսեցա քաղաքական դարբեր լրցակներու մասին այսինքն իշխանություներու բաժանման մասին դա շատ տիպոքրանտի այսօր բոլորին մտահոգող դա մոնոպոլներն են Հայաստանի մեջ իհարկե համանատրությունը бири չի կար մոնոպոլի խնդիր լուծելու, որովհետեւ այդտիսին միտի պայմաններ է ստեղծի, որովհետեւ արտարությունը լա երկրի մեջ, լա այդ անգերային տնտեսական, թե քաղաքական։ Բայց ինչպես պիտի համանատրությունը արակ արդյունք տա, որովհետեւ կետնի վրա երկու ամիսներուն շատ արակ, որտեւ սա կբան չէ, չէ՞ ժողովուրդը։ Որ համանատրությունը ունենա իր բտուղները նաև այս խնդրի վերաբերյալ ըստ ամեն ինչ բխում է քաղաքականությունից ինչի ունենք մենաշնոր վիճակ տնտեսության մեջ որտեղ ունենք մենաշնոր վիճակ քաղաքականության մեջ ամեն ինչ դրանից է բխի եթե մենք այս մենաշնորությունը քաղաքականության մեջ արկա մեկ անգի եկավարումը չվերացնենք մենք չենք կարող մենաշնորի հետ իրական պայքար տանել որտեղ ցանկացած մենաշնորային ռեկավարում ընդհատումը որ ամեն լծակները իր տակ պետք է լինի Իսկ դա նաև առաջի երթին ընդհանրումը տնտեսական եւ ֆինանսական հոսքերը։ Ֆինանսական տնտեսական հոսքերը կառավարվում են նորից մեկ հոգի՝ նախագահն է, ե, համակարգ, ե, համակարգ, ասեցին, որ ուղղակի թե անուղղակի դե ֆակտո թե դե յուրը դա իրականացնում է։ Սա է իրականությունը։ Այս համակարգում սա փոխվում է։ Այս համակարգում Կենտրոնական բանկը ասացինք, որ ոնց է զեվավորվելու։ Մյուս հարցերը եւալ եւալը վերած միջ պալատի մասին ասացինք մյուս բանը դասեցի, որտեղ դերակատարությունն ունենալու փոկրամասնությունը քաղաքական։ Այսինքն այդ պարագայում դու բնականաբար ուզես թե ճուզես հայտնվելու ես շատ ավելի անաչառ մի կն, դատավորների արբիտրների աչքի տակ, որոնք որ հետևելու են, որ որևէ մեկին չճարայի ամբողջ տնտեսությունը Հայաստանում։ Որտեղ եթե դառնում է բա բազմագլուխ կոլեգial ղեկավարումա դառնում, առնվազն այդ նույն մեծամասնությունը, չէ՞, ամենը կկունենան նայվ իրենց ֆինանսական շահերը։ Եվ չեն թույլտա որ մեկը այդ բոլորի ֆինանսական շահերը տնորինի։ Իսկ այն այդ ապակենտրոնացումը բերում է նաև նրան, որ տեղի ունենում տնտեսության մեջ ապակենտրոնացում։ Իսկ հենց տնտեսյան մեջ ապակենտրոնացումը ենթադրում է մրցակցային իրավիճակների առաջացում, on on հավասար մրցակցության բացառում կամ դրա քչացում, որովհետև այն միուստ է ունի իր, այսպես ասած, պաշտպանվելու հնարավորությունը։ Ոչ թե մեկն ունի այդ պաշտպանվելու հնարավորությունը, որովհետև նախագահի մոտիկա, որովհետև այդ արտոնությունները նախագահից է գալիս։ Այստեղ բազմաթիվ են լինելու գլուխներն, այսպես ասած, քաղաքականության մեջ, որի բխելու է նաև տնտեսության մեջ բազմագլուխություն։ Իսկ դրանց այդ բազմագլուխությունը տնտեսության մեջ մրցակցային իրավիճակն է, շուկայական հարաբերություններն են, մենաշնորից ազատվելու հնարավորություններն են։ Այս ամենը այս նոր համանդրությամբ տրվելու է, տրվելու է ինքնաբերաբար, որովհետև ասում եմ քաղաքական մենաշնորն ավարտվելու է։ Զորույցը դամեն չն արդեն սկսելու է աշխատել։ Արմեն Ռուստամյան հիշեցնենք, որ մեր այս զորույցը դի ռեգիոնն է 19 նոեմբերին, որ ավելի ուշ Ա, մենք մեր ուղղտիներուն ու շահทรության գանցնենք։ Կարոզարշավը ուրեմն այս օրը, մեր զորույցի օրը դեռ չի ավարտած։ Իսկ ինչpisին էս կարոզարշավը որ նման չէ ոչ նախակահականի ոչ խորհրդարանականի հառակվեի եւ այստեղ հարցը ծագի արդյոք ժողովուրդը իսկապես հետաքրքրված է, այսինքն կարող է դեսական օրին հետաքրքրված լալ կարող է հասկանա որ իրեն համար ինչ որ բան կրնա փողվի կամ պետք է փողվի բայց մարդու ընդրդություն չէ մեր թաղապետի կամ հերինագություն ներդրություն չի, որ մենք ախյալենք ինչ կուզեք քվեարկեցեք եւ գրնա այս ընդրությունը հառակվեն ընդրող ներու՝ Տիվի առումով չասնի այն տիվին, որը պետք է, որբեսի ի վերջո բոլորը հաստատենք, որ ժողովրդական կամքով դա յունեցա։ Նախ այս երրորդ համանացումն է, որ մենք փոխում ենք Եվ ես երրորդ երեք համառությունների փոփոխությունների մեջ էլ ուղակի դերակատարենք ուն եղել դաշնակցությունը եւ ես անձամբ անձամբ եմ հիշում ինչպես է տեղ ունեցել: Անհամեմատ է նախորդ համառադրական բարեփոխումների եւ այդ հանակվերի արշավների ակտիվության իմաստով: Այս ավելի լավ ճարի ավելի ավելի ակտիվ է ավելի ակտիվ է մի բան է որ ասենք կարող է բովանդակային շատ քննարկումներ չեն լինում մի քիչ հիմնական բացը հետ է որ սամարիտյան տեքստից կտրված են օրինակ շատ քննարկումներ մի քիչ այդ առումով զուտ քաղաքական պայքարի թեմա է դարձել սա ինդիպենդենտ իշխանություն պայքարի դաշտում է այդ ակտիվությունը ավելի շատ նկատվում որ նախկինում դա չի եղել առնվազն 95 թվականին Ոն տարapes որ որ դեմեր եւ հիմնական դեմուժը քաղական դաշնակցությունները վեց ամիս առաջ արդեն արկելված էր։ Այսինքն դա ոչի ճակատ չեր լավ զեվավորվել այդ ժամանակ։ Որտեղ արկելել էին այդ կուսակցությունը։ Երկրորդ անցկացնում էին ազգային ժողովի ընտրությունների հետ նույն օրը։ Այսինքն դա Ավելի երկրորդական նշանակություններ ունենում, հենց դրա համար էլ արվել էր, որպեսզի չկենտրոնանա ուշադրությունը մարդկանց, թե ինչ ղամակարք են ընդունում, ինչ հանակվե եւ այլն։ Ավելի շատ բախված էին Ազգային ժողովի հետ, հետ, արդեն գկվե արգենք, այո, եւ գանցնի ամենի։ Ա, Այդ է իր հերթին, բայց մյուս կոմիտեը Լևոնը խնդիրներ Ազգային ժողովի մեծամասնություն առաջացնելու եւ ընտրապայքար էր գնում։ Այսինքն նույն օրը հանրակվե նա եղել եւ նույն օրը Ազգային ժողովի ընտրությունը։ Սա փոխումը բնույթը ամբողջությամբ այ խճճվում է ոչ արծը 2005 թվականին ընդդիմությունը պայքարի սխալ մեթոդ ընտրեց ընթարապես ասես բոյկոտում եմ։ Վերջ, ինչ որ գալիս է իշխանություններից, իմ համար անընդունելի է եւ դրանք բոյկոտեցին։ Սկզբից էլ իհարկե ոչ էին ասում, բայց հետո տեսան, որ չէ ոչով ոչ, հնարավոր չի իրենք իրենց ոչը կարողանան ամրագրել test-երին չա ոնց, գնացին վերջում բոյկոտի։ Շատ թավանական եմ համարում, որ ես ոչն էլ նույն ա անի որտեվ այս ժամանակ դեռ 1/3-ի պահանջ կար շեմ, այսինքն պետք է քվերկային 1/3 առնովածը կողմը հիմա դա փոխվել է։ Օրինակ շատերը դա նկատի չեն առել, որ այս նոր համանդրություն 2005-ի որ փոխեցինք, հիմա հարակվում են համարվելու անցած, եթե քվերկել են քեսից ավելը կողմ այո են ասել, բայց ոչ փակած քան 1/4 ընդհանուրзайների, որը 630.000-640.000 այո 25% եթե բաշխի 25% 25% այո ասի 25% ոչ 25% ընդհանուր ծайների եթե այո ասի այո այլ կապչունի ինչքան են մասնակցել եթե իհարկե ոչը դրանից ավել է ли է դուրիշ բան բայց եթե ոչը պակաս է 25%-ից չէ Ուրեմն բավարար է, որ այոն անցած լինի։ Այսինքն պետք է ընդառնել, որ դիրությամբ կանցնի։ Յունիթամբ, այսինքն դա որ ասում են դեղցելու ևալյևալը, ես չեմ կարծում, որ ովևէ իշխանություն ընդհանրապես ամբողջ աշխարհում հայտնի է, որ 20-ը, 20-ից 25% իր ունեցած առավելությունը միշտ ունի։ Իշխանության վրա եղած քաղաքական ուժը միշտ, երբ որ ընտությունների գնում է, ունի ավելի մեծ առավելություն քան թե մյուսները չէ՞ որովհետև ուղագի թե անուղագի իր ռեսուրսը շատ ավելի մեծ է այսինքն այս դրան հարաբերականները կա դաշնակցությունը հարաբերականը կա դաշնակցությունը կան էլի քաղաքական ուժեր որոնք բարգավաճ Հայաստանը եւ այլ ասենքն որոնք որ շիմա Այոյի կողմնակիցներ են այսինքն որով եթե նայենք ազգային ժողովում չէ ազգային ժողովում 104 կողմով է անցել դիտեք բացի ինչպես դուքսի եթե антиմոցիոնը հաջորդի այնպեսի իրավիճակը ստեղծել որ այդ 25%-ն ավելին այսինքն ոչ թե միայն այնն էլ ոչ թե ավելությունը ասել եք այո իհարկե այսինքն դիտենք եթե օրինակ կարոզում են ոչ այդ նշանակումը պետք է նայev հետեւեն որբիսի գան իրենք տեղամասերում ոչ արժանագրվի որ ավելին է եղել քան այն այդ παραգայը իհարկե ոչ ա ա դ եւ իրենք հիմա տեսեք ինչ են անում իրենք չեն խոսում համառอดության ընդունելի անընդունելի լինելու մասին դրանք ասում են իշխանությունները մեր համար ընդունելի չեն Դենք դեմ ենք այս իշխանություններին եւ դեմ ենք նրան նախաձեռնությանը։ Բայց բուն նախաձեռնությունը չի քննարկվում։ Բայց բոյկոտելու քննիվ չկա առայժմ։ Բոյկոտելու քննիվ առայժմ չկա, չնայած մի մասը ոչի մեջ աշում, ասում է արդեն բոյկոտի մասին։ Ոչի մեջըլ շատ հստակ չի մարտավարությունը։ մի, դերմին... մի մասն ասում է, մի մասն ասում է ոչ են գասելու, միուսն ասում է բոյկոտելու են։ Նա ի վեր դեկտեմբերի 1-ին հեղափոխությունն անելու եւ անհանգստության ինչ որ կոչ էր։ Այսա, այսինքն վեր նաուսում սա ավելի շատ իշխանությունների անվստահության արդյունք է։ Որը ամեն տական օրակարգա։ Իվերչու Արմենոստեամնյան, որ առաջարկը տաշնարցության ներառածի անտուն վաճի այս նոր համանդրության մեջ եւ ինչեր կա ընտակավին որոնք ցերցանգության շրջանագի մեջ էին բայց ընտուն վեցան դերևս։ Ես դես <դդ> կողմից ասել մենք կարող ենք համարել համահեղինակը այս համանդրական նախաձեռնության այն աստիճանի որ մեր առաջարկները գրեթե ամբողջությամ բնթոփել են։ Գրեթե ամբողջությամ։ Մենք մոտ 2 տարի աշխատել ենք այս անձնադժողովի հետ։ Եվ կամած կամած համոզել ենք մեր այս մտեցումներն ու ապկերացումները եւ հայացակարգը վերջի որ եղավ այս համանդրական հաղը։ Հայացակարգը ամբողջությամբ մեր գնահատականներն ե, են որ ընդեղ արձանագրված են։ Դե ինչի ենք ուզում փոխել այս համանդրությունը, ինչ դերություններ ունի եւ նորը ինչ առավելություններ կբերի։ Ա, Աստեղ արդեն ամբողջությամբ մեր մտեցումները կային եւ հետո Որոշ բաներել որ մնացել էին դեռ չիրացված ազգային ժողովի քննարկումներից հետո մենք ներկայացրեցինք 35 առաջարկենք ներկայացրեն 31-ը ընդունվել է։ Էլ մնացածներն էլ կարելի ասել այսպես ձևակերպումների խնդիրներ էին որ բան չեն իմտուվեցին։ Այդ այն ձևով ոնց որ ասենք մենք էինք ուզում, բայց բուն իմաստը, բովանդակային առումով ըստ էությամբ գրեթե ամբողջությամբ ընդունվել է քանի տարի հետո պետք է մենք զրուցենք միասին քննարկելու թե իվերջո այն ինչ որ այսօր սսիկ արդեն տվավ եւ հայաստանի պետական, բայց ասնայե իվերջո եպեդուքտի խոսինք ժողովրդը կարելի չէ մեկ մասնիկ դե ժողովրդը պես դուքտյան եւ իվերջո ժողովրդի մասին է որ անտատաբի մտածենք չէ որ ժողովրդը արդեն կստանա բդուներ այս նոր համանահության Ես կարծում եմ, որ առաջի արդյունքը մենք կստանանք ազգային ժողովի ընտրություններից արդեն ամիջապես այդ 2017-ի 18-ին, իհարկե, եթե ամեն ինչ այնպես փոխվի, որ մեր պատկերացած ընտրական օր ես գրկով եւ այլով տեղի ունենա, իսկ ավելի լի արժեք, քանի որ նախագահը դեռևս ոչ մի դ 18 թվականը աշտոնավորելու է, անցումային ժամանակահատված է դալինելու 17-ից 18 թվականը ամբողջական իժ ուժով այսպես ասած համանդրությունը կգործի, երբ որ 18 թվականից հետո այլևս նախագահը չի լինի։ Եվ կլինի ամբողջական այն կարգը, որը սահմանվում է այս համակարգով։ Այսինքն մենք մինչև 18 թվականը արդեն փոփոխություններ կնկատենք, անպայման, դրական տենդենսը geveravա ուղղությունը, որ ճիշտ է, եւ որոշ լուրջ ա, արդեն բաներ geveravան։ Մարտիք արդեն կտեսնեն, որ սրանք լս իրական արդեն բոլորի ոնց որ ու կենցաղը կմտնի եւ ավելի լեարժեք դա կզգանք 18 տվականից հետո Շնորհակալություն Արմեն Ռուստամյան, հիշես են որ դու Քոյտա բյուրոյի քաղաքական ներկայացուցիչն ես եւ հասկային ժողովի ներս հույտախնփակցության ռեկավարը։ Ցտեսություն։ What <laughs> the